Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ես այժմ տեսակապով հարցազրույցի եմ հրավիրել մեր հարգարժան դոկտրին Աշոտ Գրիգորյանին, Եվրոպայի հայկական միությունների ֆորումի նախագահին։ Ողջունում եմ ձեզ, պարոն Գրիգորյան։ Մինչ մեր հարցազրույցը սկսելը, ուզում եմ շատ կարճ տեղեկացնել մեր հետևորդներին, որ այսուհետ Աշոտ Գրիգորյանի հետ կկազմակերպենք կարճ, այսպես ձևաչափի մեջ, մեկ թեմայի շուրջ այդ ձևաչափի մեջ հարցազրույցներ եւ այսօր մենք ընտրել ենք հետեւյալ թեման՝ քրիստոնյա Հայաստանում իշխանությունը դատում է ամենայն հայոց կաթողիկոսին, այսինքն եկեղեցու դեմ այս արշավի թեմայի շուրջ է լինելու մեր խոսակցությունը եւ առաջին հարցս հետեւյալին է վերաբերում։ Օգոստոսի 7-ին առաջին դատական նիստը տեղի ունեցավ, դատավորը ինքնաբացարկ հայտարարեց, դատը ընդամենը մի քանի րոպե է տևել եւ ընդհատվել է։ Ես կխնդրեմ նախ ձեր գնահատականը, ինչ է կատարվում Հայաստանում, ինչ է կատարվում մեր եկեղեցու եւ մեր կաթողիկոսի դեմ։ Խնդրեմ, լսում ենք ձեզ, պարոն Գրիգորյան։ Բարի օր, սիրելի Արմինե, սիրելի հայրենակիցներ, ուրախ եմ, որ այս կարևոր թեման մեր ազգի համար ճակատագրական պահին մեր սիրելի Արմինեն բարձրացնում է եւ աշխատեմ լինել անկեղծ եւ ներկայացնել այն ամենը, ինչ որ էփվում է ոչ միայն իմ մեջ, այլև մեր արտերկրի հայության բոլոր նորմալ քրիստոնյա հայերի շրջանակներում, ավելին ասեմ, այն ինչ որ էփվում է նաև ոչ հայկական քրիստոնեական շրջաներում, որի հետ մենք շատ սերտ աշխատում ենք։ Ուրեմն այն, որ տեղի ունեցան խայտառակ ընտրություններ, որը ֆիքսվեց նույնիսկ Եվրոպայի մի շարք պետական կազմակերպությունների կողմից շշմելու բաներ դա երբևիցե չէինք լսել, որ ԵԱՀԿ-ն հանգարց քննադատի Հայաստանում ընթացող որևէ մի շարժում եւ չնայած այս արհավիրքային գնահատականներին, որ տրվեցին բոլոր կողմից մեր ընտրություններին, կատարվեց հաջորդ քայլը բարերար, որի շուրջ մենք ձեր հետ արդեն զրուցել ենք, չենք անդրադառնա, եւ հայրենասեր անձին Գագիկ Ծառուկյանին ձերբակալեցին եւ բանտեցին։ Սա դեռ պարզվեց վերջը չէ։ Ոնց որ թե վերջը այն է, ինչի մասին դուք ուզում եք որ խոսենք, սիրելի Արմինե։ Վերջը մեր վեհապար հայրապետի նկատմամբ սատանայական այս քայլերն են, որը անկեղծ ձեզ ասեմ, ոչ միայն բոլոր հայերի շրջանում սարսափ է առաջացրել եւ զայրույթ, այլև ոչ հայկական շրջաններում։ Ու այսօր մեր քայլերը լրիվ հստակ եւ պարզ են։ Մենք ձեր հետ միասին, սիրելի Արմինե, կոչ պիտի անենք աշխարհի ողջ հայությանը, որոնք դեմ են սատանայական շարժումներին, որոնք իրենց համարում են մեր ազգի ներկայացուցիչ անկախ քրիստոնեական հավատին որքանով են նվիրված, ել չեմ խոսում այն շրջանակների մասին, որոնք ամբողջ ոգով նվիրված են մեր հայ քրիստոնեական հավատին, բոլորին կոչ ենք անում ոտքի եւ պետք է առաջինը սատարենք մեր եկեղեցուն, որը մեր դեմքն է եւ այցի տոմսը, երկրորդը պետք է հասկանանք, որ նման մեթոդներով, եթե փողոցից հայտնված ինչ-որ մի վարչապետիկ փորձում է վարկաբեկել իրենից հազարապատիկ մեծ արժեք ունեցող այս ինստիտուտին, ապա մեր քայլերը աներկբային, մենք պետք է ոչ թե դատապարտենք խոսքերով, այլ ոտքի երկիրը ազատել այս սատանայից, այլ դեպքում երկիրը կազատվի հայ ժողովրդից։ Դրա մասին մի փոքր ավելի ուշ կխոսենք։ Պարոն Գրիգորյան, անդրադառնանք ի պաշտպանություն ամենայն հայոց կաթողիկոսի եւ մեր եկեղեցու տարածված մի շատ կարեւոր հայտարարության, խոսքս վերաբերում է Սլովակիայի Հանրապետության նախկին բարձրաստիճան պաշտոնատար անձանց բաց նամակին, որը ուղղված էր Նիկոլ Փաշինյանին։ Հիմա ես թվեմ անձանց անունները, թե դուք ձեր խոսքում կասեք։ Շատ լավ, անդրադառնանք այդ նամակին եւ ներկայացնեք մեր
դիտողներին, թե ինչ պահանջներ են դնում այդ բարձրաստիճան նախկին պաշտոնյաները Հայաստանի իշխանության եւ հենց մասնավորաբար Նիկոլ Փաշինյանի առաջ։ Լսում ենք ձեզ։ Արմենի ջան, այդ անձինք իմ գործընկերներն են, պայքարի իմ մարտիկները եւ ամբողջ ոգով նվիրված հայոց պատմության, հայոց մշակույթին, հայոց եկեղեցու պատմության եւ մշակույթին որպես բարձրագույն գնահատողներ։ Ինչ իրավունք ունեմ ես հայտարարելու, որ նրանք մեր պատմության մշակույթի բարձրագույն գնահատողներն են։ Երիցս նրանք իմ հետ միասին եղել են Արցախում եւ առաջին անգամ նույնիսկ վարչապետ Չառնագործկու հետ մենք Լևոն Մնացականյան գլխավոր շտաբի պետ գեներալ Փայլուն ազնվորություն, որը հիմա բանտվում է Բաքվում, մենք նրա ուղեկցությամբ եղել ենք ճակատային գիծ խրամատներ, որտեղ սնայպերները կրակում էին։ Այնուհետև բազմիցս պարոն Չառնագործկին եղել է Արցախում, իսկ եթե խոսեմ պարլամենտի նախագահ Ֆրանտիշկո Միկուլաշկոյի մասին, որը այսօր էլ պարլամենտի անդամ է, ինչ վերաբերմունք ունի նա մեր հայ ժողովրդի եւ Արցախի նկատմամբ, հավատացեք նրա 10%-ը, եթե այսպես կոչված վարչապետի կունենար, մենք դա չէինք ունենալու։ Պարոն Միկուլաշկոյի սրտից արուն է կաթում, երբ որ հիշում է Բակո Սահակյանը բանտում է եւ մնացյալը։ Պարոն Միկուլաշկոն Բակո Սահակյանին համարում է իր ընդհանուր ամբողջ կյանք ունեցած ծանոթությունների մեջ ֆենոմեններից մեկը, դուք պատկերացնում եք ինչ եմ ասում, ֆենոմեններ։ Հետո մի այլ առիթով ես կպատմեմ մանրամասն, ինչպես պարոն Միկուլաշկոն մասնակցեց, կարծեմ 2010 թվականին իմ հրավերով Արցախի ԱԺ-ի ընտրություններին, դուք պատկերացնում եք, նա պաշտոնապես մասնակցեց, արժանացավ Ալիևի կողմից միջազգային հետախուզման Ինտերպոլի միջոցով արժանացավ, մեծ դժվարությամբ մենք կարողացանք կասեցնել դա եւ ինչպես է նա պաշտում Արցախը այն անվանելով մարդկության բնորան օրհնված երկիր։ Նա հենց Արցախ բառը ասում է սլովակերեն ասում է օրհնված երկիր։ Այնուհետև երկու անգամ պարլամենտի նախագահ եղել Պավոլ Պրուշովսկին, որը իմ ուղեկցությամբ եղել է Հայաստանում, ես նրան կարողացել եմ նրա համար պատրաստել բարձրագույն շքանշան, նույնը ես արել եմ Միկուլաշկոյի համար, նույնը ես արել եմ Յան Չառնագործկու համար, բոլորը ստացել են Հայաստանի բարձրագույն շքանշանները եւ Պավել Հրուշովսկին նույնպես մեր մարտիկներից է։ Ինչ վերաբերում է Յան Ֆիգելին, Ֆիգելը բավականին լուրջ գործունեություն է անում, անցյալ անգամ մենք ձեր հետ խոսեցինք, որ նա դիմել էր ԵՀԿ-ի գլխավոր քարտուղար Թուրքի, որի ազգանունը դուք դժվարանում եք կարդալ, ի պատիվ ձեզ, եւ շատ լուրջ պայքար սկսեցին նրա դեմ, որ ոնց դու խոսելով պրանկերների հետ, խատնվելով, կարծում ես խոսում ես Փաշինյանի հետ եւ անկեղծանում ես ինչպես հարազատ եղբոր հետ եւ ասում ես, որ մենք ձեր տված պիտի Հայաստան ազատենք կաթողիկոսից, այսինքն քրիստոնեությունից այ թուրք։ Այսինքն, հա, այ թուրք ասել եմ, ես նկատի ունեմ Նիկոլին։ Կարճ ասած, մենք հայտնվել ենք նույն շրջապատույթների մեջ, որտեղ Արմին է։ Մեր ոչ հայ բարեկամները ավելի շատ են մտածում մեր մասին, քան մեր Հայաստանի իշխանությունները։ Եվ իսկապես շատ մեծ ակտ կատարվեց այդ նամակը, որը դուք ներկայացնում եք, ես իմ գործընկերներից միասին ուղարկելու եմ բոլոր բարձրագույն մարմիններին, եվրոպական կառույցների եւ նաեւ շատ մեծ հաշվարկած քայլեր ունեն, որի մասին առանձնապես չեմ խոսի։ Մենք ասեմ, որ մեր հաջորդ սիմպոզիումը կնվիրվի այս խնդրին եւ դուք կտեսնեք արդյունքները այն կոմիտեն, որ ես ստեղծել էի հունվարին, որով մենք կարողացանք կասեցնել Նիկոլի արշավը վեհապարի նկատմամբ փետրվար ամսին եւ որի շնորհիվ եւ նաեւ այլ մեր իհարկե գործընկերների պայքարի շնորհիվ կարողացանք անցկացնել համագումարը եպիսկոպոսած Սենտ Պելտենում Ավստրիայի
այդ կոմիտեն հիմա ոտքի է կանգնելու, իսկ նրա անդամներին դուք ծանոթ եք փառահեղ անձնավորություններ են, եւ ես խոսք եմ տալիս անել այն ամենը, ինչ որ ցանկացած հայրենասեր հայ վրիժառության զգացումով իր սրտի մեջ ցանկանում է այս հարցի շուտապույտ լուծման հասնելը եւ մնացածը արդեն մենք երկու շաբաթ ընթացքում ձեր հետ միասին ավելի մանրամասն կներկայացնենք։ Պարոն Գրիգորյան, կարող ենք ասել ուրեմն, որ Եվրոպայում լուրջ անհանգստություն կա, կոնկրետ շրջանակներ կան, եվրոպական եւ նաեւ անհատ անձիկ կան, որոնք լուրջ անհանգստություն են արտահայտում այստեղի ունեցողի հետ կապված Հայաստանում, հենց խոսքս վերաբերում է եկեղեցու դեմ այս արշավին եւ չեն էլ թաքցնում, մարդիկ հայտարարություններով են հանդես գալիս։ Ես կխնդրեմ շատ կարճ ներկայացնեք, հա, որպես Եվրոպայում բնակվողի, որից հետո ես շատ կարեւոր մեկ այլ հարց ունեմ, բայց հիմա խնդրում եմ այդ դրական արձագանքներին անդրադառնանք։ Մենք ունենք բարեկամներ փաստորեն Եվրոպայում։ Արմենե ջան, մենք ոչ միայն ունենք բարեկամներ, այլև բավականին մեծ խոճապ է առաջացել, սիրելի Արմենե, նաև մեր ոչ բարեկամների բանակում, որովհետև ոչ մեկը չի կարողանում հասկանալ նման անհավասարակշիռ չկշռադատված քայլերով աշխատող ինչ որ մեկը, որին հորդորում են որպես վարչապետ, ինչպես կարող է նման քայլեր անել։ Կրկնում եմ, ոչ միայն մեր բոլոր բարեկամները զայրացած եւ զարմացած են, այլև մեր ոչ բարեկամները կամ ոչ գործընկերները նույնպես զարմացած ու զայրացած են, նույնքան տեսի չեն մեզ հիվանդը։ Սա նորմալ երևույթ է, բերանը բացում է թե չէ, իրեն հակասող բաներ է ասում։ Մի հատ տրամաբանական գիծ չունի, որը սկսեց եւ մինչեւ վերջ ավարտեց։ Չնապարին ինչ ասես խոսում է։ Ինտերվյու է տալիս լրագրողներին, ինչ հիմարություն ասես դուրս է տալիս, ինքը իրան հակասելով եւ ինքը իր տակ փոս փորելով։ Դա իր գործընկերները չեն հասկանում։ Եվ եթե ոմանք, որի շուրջ մենք վերջում կանդրադառնանք ձեզ հետ, այսօր մեր սրույցի մեջ, ոմանք, եթե նրան պահում են, նրանք նույնպես կրակն են ընկել, թե այս հիմանին ոնց կարողանաս արդարացնել, ներկայացնել, փորձել խաբել ժողովրդին։ Ճիշտ է, անկեղծ լինենք, որ մեր ժողովրդի մի մասը, որի ուղեղի մեջ կարևորագույն կետը փորն է, այն, որ կարողանում են ուտել, խմել, պարել, ասում են, դե հիմա ինչ անենք, դե ված չի ասես, ինչ որ մի փոքր մասն էլ ասում է, հա հիմար է, իրար հակասող հայտարարություններ է անում, այո, մենք էլ ենք սա տեսնում, բայց տեսնում եք, իր ձեռը բոլորը կրակն են ընկել, եւ արևմուտքը եւ արևելքը, եւ հյուսիսը եւ հարավը, որ շուտ չեն կարողանում անել, որովհետեւ շիզոֆրենիկ է, ավելի լավ մեր ազգի համար։ Ինչ ավելի լավ, դուք խելագար չեք։ Ես այդ մտածողներին փորձեմ հասկացնել, որ վերջը պիտի լավ լինի, այ խելոքներ, այս պահին, եթե օգտվելով նրանից, մեր թշնամիները օգտվելով նրանից, որ այս շիզոֆրենիկին դեռևս ազգը հանդուրժում է, դա չի կարող երկար տևել, որովհետև այդ օգտվողներ մեր թշնամիները մեր գլխին այնպիսի բաներ են պատրաստում, որի մասին նույնպես մենք հետո խոսենք, համեցեք։ Շատ լավ, պարոն Գրիգորյան, ուզում եմ անցնել հետևյալին, այո, ինչպես ասացի, տարբեր հայտարարություններ ենք լսում, քիչ առաջ, այսինքն իմ ձեռքի տակ է նաև եկեղեցիների համաշխարհային խորհրդի դատապարտող հայտարարությունը, ասացի տարբեր անձինք, նաև լեհ գործիչներից մեկն էր օրերս հանդես եկել։ Հիմա տեսեք, ես ինքս գտնվում եմ այսպես երկու հակասությունների մեջտեղում, ինչպես ասում են։ Մի կողմից մենք Եվրոպայից լսում ենք մեր եկեղեցին շատ կարևորող, արժևորող, շատ համարող աշխարհում առաջին քրիստոնյա եկեղեցին, մյուս կողմից եւ միաժամանակ այդ հայտարարություններում խստորեն դատապարտվում է Փաշինյանի քայլերը, համարվում են որպես ոչ ժողովրդավարական, ինչպես հենց խոսում է այդ մասին Սլովակիայի հայտնի այդ հայտարարության մեջ, Սլովակիայի պաշտոնյաներն են խոսում։ Մյուս կողմից
ամբողջությամբ անհասկանալի Բրյուսելի Եվրամիության լռությունը։ Եթե մենք գործ ունենք այն փաստի հետ, որ տեղի է ունենում, ինչպես դա արտահայտված է Սլովակիայի համապատասխան նամակում, որ ժողովրդավարական արժեքների ոտնահարում է տեղի ունենում Նիկոլ Փաշինյանի կողմից, այդ դեպքում ինչու մենք չենք լսում եվրոպական չինովնիկների խոսքը մեկ բառ անգամ չեն խոսում իրենք, թե ինչ է կատարվում մեր եկեղեցու դեմ։ Ինչպես դուք կմեկնաբանեք Եվրամիության, Ուրսուլա ֆոն դեր Լայնի եւ մյուսների լռությունը այս ամենում։ Խնդրեմ։ Արմենե, եթե դուք իմանաք, թե ինչ է կատարվում Եվրամիության պարլամենտի ներսում, ձեր այդ հարցի պատասխանը երևի 50% ինքներդ կտաք։ Սարսափելի իրավիճակ է էներգետիկ ահավոր ճգնաժամի պայմաններում, Ֆոն դեր Լայենի եւ նրա խմբի տարօրինակ վարքը, որ չպետք է Եվրամիությունը ապահովի էներգակիրներով։ Սա մեկ ֆենոմենալ երևույթ է։ Սրա շուրջ գնում է հսկայական պայքար, մայիսի 26-ի իմ սիմպոզիումը նոր Եվրոպայի էներգետիկ անկախությունը վերնագրով շատ մեծ աղմուկ բարձրացրեց, որովհետև մենք մատադրել էինք վերքի վրա, եւ այստեղ կա երկու բանակ, մեկը Ֆոն դեր Լայն պոշտա եւ այլն, կայակալած եւ դրանց նմանների կոռուպցիայի մեջ թաղված եւ նաեւ ոչ կոմպետենտ անձնավորություններ, սարսափելի ոչ կոմպետենտ անձնավորություններ, կեղծիքների մեջ տարապող, իրար հակասող քայլեր անող այդ խումբը եւ մյուսը նոր Եվրոպայի շարժումը, որտեղ ես նաեւ ստեղծեցի մի ոչ դերևս պետական կոմիտե, ոչ ֆորմալ կոմիտե, որտեղ 7-8 շատ խոշոր Եվրոպարլամենտի պատգամավորներ մտել են, եւ եթե դուք նրանց հետ խոսեք Հայաստանի շուրջ, կստանաք համարժեք պատասխաններ եւ համարժեք գնահատականներ։ Եթե խոսեք Ֆոն դեր Լայնի եւ նրա նմանների հետ, ոչ մի բան չեք հասկանա։ Ասում են Հայաստանում ժողովրդավարություն է, ասում են Ֆոն դեր Լայնը, երբ որ ինքը ժողովրդավարության հետ ոչ կապ չունի։ Եվ ես ձեզ պիտի հայտարարեմ, որ Նիկոլի պապան փողոցային բարբարիցիտ օգտվենք, Ֆոն դեր Լայնն է։ Ֆոն դեր Լայնը ամբողջովին պահում է, սատարում է, ֆինանսավորում է Նիկոլին։ Ինչու՞։ Հանուն հայ ժողովրդի եւ հանուն Հայաստանի։ Իհարկե ոչ։ Ինչու՞։ Որպեսզի կարողանա Հարավային Կովկասում երկրորդ ճակատ բացել Ռուսաստանի դեմ։ Ինչ սարսափելի բան ասեցի, հասկանում եք։ Հայաստանը մանրադրամ 1-2 ցենտ։ Ընդ որում, սա տարվում է հազվագյուտ բան։ Դա նաև Միացյալ Նահանգների կողմից ինչ է նշանակում հազվագյուտ բան, որտեղ այսօր Եվրոմիության եւ Միացյալ Նահանգների շահերը լրիվ 180 աստիճանով իրար դեմ են։ Կամ ոնց որ Աննա Վերբոկը կասեր 360 աստիճան իրար դեմ են։ Բայց այս հարցում համընկնում է։ Ինչու՞։ Որովհետև Տրամպին օդի պես պետք է Իրանի դեմ ինչ որ մի բան անելը։ Դուք հասկացաք, ես ինչ ասեցի, այս մանրադրամը, որը կոչվում է Նիկոլյան Հայաստան, այս մանրադրամը ծախսվում է Ռուսաստանի դեմ ճակատ եւ Իրանի դեմ ճակատ բացելու վրա։ Այսինքն ուր ենք մենք։ 10-12 միլիոնանոց հզոր հայ ժողովուրդ ենք։ Մենք այդ մանրադրամն ենք։ Այո, ասում է Նիկոլը։ Ոչ, ասում է արտերկրի հայությունը։ Ոչ մի դեպքում։ Եվ սրա վրա մենք շատ ուժեղ աշխատում ենք, որպեսզի Աստված մի առասցե հանկարծ Հայաստանը չօգտագործվի ոնց որ ժամանակին Սահակաշվիլու Վրաստանը, տեսեք ինչ որ նկա, մասնատվեց, թույլացավ, ուղղակի սատկեց, մինչև լավ տղաներ հայտնվեցին ու այսօրվա վարչապետը եւ այլն, եւ կարողացան ինչ որ չափով փրկել իրավիճակը։ Ինչ մենք 10 տարի կորցնենք ու նորից վերադառնանք մեր նախկին վիճակին, ոչ։ Մենք թույլ չենք տա ուղղակի նման իրավիճակ, ընդ որում մի բան ձեզ ասեմ,
Տիկին ֆոն դեր Լայենը եւ ընկերությունը այսօր աշխատում են նաեւ Վրաստանի վրա, որ մի անգամ եւս Վրաստանի գլխին խաղան ու Վրաստանը շատ ուժեղ դիմադրում է։ Ադրբեջանը իզարմանց բոլորիս պիտի ասեմ, որ վարում է խոհեմ դիվանագիտություն, ծաղրում էին, որ նոր հորից ստացել էր տղան Իլհամ անունով։ Իլհամը կարողանում է փողի միջոցով կաշառքի իր դիվանագիտական պատրաստության մտիմոյ ավարտել, տղան ունի բարձր դիվանագիտական պատրաստվածություն, փալաշ չի, որ բանասիրական ֆակուլտետի վերջին կուրսից դուրս շպրտեն, ուղղակի վերցնեն ու դուրս շպրտեն, հետո դառնա վարչապետ։ Չէ, նման փալաշ չի Ալիևը եւ զարմանալիորեն կարողանում է իր ժողովրդի համար կեսական անհրաժեշտ խաղերը տանել, վերջում էլ ինքը գրել է ֆինիշ արևմտյան Ադրբեջան։ Դա էլ պետք է լինի ավարտը եւ ազերական քաղաքականության եւ Հայաստանի ավարտը։ Ընդ որում արևմտյան Ադրբեջանացիով իրենք հասկանում են եւ Հայաստանը Երևան կենտրոնով եւ նաեւ իրենք ունեն ակնկալիքներ կամ նկարտումներ Իրանի Ադրբեջանի շուրջ։ Երբ որ 10 անգամ իրենցից հզոր է Իրանի Ադրբեջանը, ոչ մի կապ չունի իրանց հետ, իրանք կովկասյան թաթարներ են։ Ադրբեջան այդ լեյբլը կպցրել է ժամանակին Ստալինը, այդ երկրի ճակատին իրանք կոչում էին կովկասյան թաթարներ եւ այդ ծագումնաբանություն ունեն։ Ահա այս իրավիճակում գտնվում է այսօր Հայաստանը, որի շուրջ գնում են խաղեր, այդ ձեր նշած հենց Եվրոմիության ներսում, բայց ես չէի ասի, որ այդ խաղերը անգամ վարպետորեն ու լավ է տարվում, որ մեր վերջն է։ Ճիշտ հակառակը, Նիկոլի ապաշնորհության շնորհիվ անհավասարակշիռ բացարձակ ոչ մի դիվանագիտական պատրաստվածություն չունենալու արդյունքում իր ձեռքը կրակն են ընկել նաև Եվրոմիությունում, որից մենք շատ լավ օգտվում ենք։ Համեցեք։ Շնորհակալ եմ, ձեր խոսքից ես հասկացա, որ իրեն պահում են հստակ, իհարկե դա բոլորիս համար ակնհայտ էր վաղուց, իրեն պահում են հատուկ ծրագիր իրականացնելու համար եւ գինը շատ թանկ է, հայկական պետականությունն է վճարելու այդ գինը։ Եվ հիմա ես որպես ավարտ մեր հարցազրույցի, ես կխնդրեմ ձեզ ամփոփենք հետեւյալ առումով կաթողիկոսը այդ կիսատ մնացած կամ չավարտված եւ սկսված եւ շատ արագ ավարտված դատավարությունից հետո նիստից հետո դատական հայտարարություն էր արել, ասելով, որ մենք լի ենք հավատով վճռականությամբ պաշտպանելու մեր արդար իրավունքները, աննկուն պետք է լինենք, միասնական եւ մեր համար ջանքերը համատեղենք պիտի ներդնենք, որպեսզի այս անիրավությունները մեր երկրում դադարեն։ Սա կոչ է ոչ միայն Հայաստանի մեր ներհայաստանյան դաշտի համար, այսինքն Հայաստանի հայության համար, սա կոչ է համայն հայության ուղղված, որովհետև ամենայն հայոց կաթողիկոսը միայն Հայաստանի հայերի կաթողիկոսը չէ, այլ ամենայն հայոց կաթողիկոս է։ Ես կխնդրեմ ձեր հայտարարությունը, իհարկե դուք արդեն կոչով դիմեցիք ձեր խոսքի առաջինամասում, որպես ամփոփում, պարոն Գրիգորյան, ի վերջո մենք կտեսնենք իսկապես համայն հայության համախմբումը։ Ես օրինակ այդ համախմբման մասին ձեզանից եմ լսում, բայց ես կուզենայի, որ այդ կոչը հնչեցնեին բոլոր հայտնի հայերը։ Դա տեղի չի ունենում եւ սա շատ անհասկանալի եւ խիստ վրդովեցնող է։ Որտեղ է մեր հայությունը։ Խնդրեմ։ Արմենի ջան, իսկապես կեցեք։ Ավելին ասեմ, դուք հիմա դրդեցիք, որ ես ձեր առաջ երթվեմ եւ իմ ազգի առաջ, որ իմ վրա եմ վերցնում ամբողջ հայությանը դիմելու մասնավորապես տարբեր խմբերի հզոր խոշոր խմբերի հետ աշխատելու եւ հանուն մեր հայ եկեղեցու, հանուն մեր վեհապարի մի համահայկական շարժում առաջարկելու, որովհետև այն ինչ որ մենք սպասում ենք Հայաստանի 2-3 միլիոնանոց բնակչությունից, դա մեր հնարավոր ուժի 20%-ն է, 10-20%-ը։ Իսկ այն ինչ որ կարող է անել Սփյուռքի հայությունը, որի համար հայ եկեղեցին ու հավատը միշտ եղել են առաջնային, քանզի չենք ունեցել պետություն, ֆենոմեն, երկիրը մնացել է ինչի շնորհիվ, պատահականության ոչ,
հայ առաքելական եկեղեցու շնորհիվ եւ միայն նրա շնորհիվ ինչքան վեհապարներ են ունեցել, որոնք ազգը ղեկավարել են եւ նույնիսկ պատերազմի դաշտ են դուրս եկել։ Չէ՞ որ առանց հուզմունքի չես կարող նման պատմական դեպքերը հիշել եւ այս բոլորը սփյուռքի հայության մեջ խորը նստած է սրտներում եւ ես ձեզ խոսք եմ տալիս ավելի ակտիվացնել նրանց այդ աշխատանքները այսօր այս պահից սկսված եւ փորձենք ստեղծել արհեստավարժների այն կառավարությունը, որը ես ինչքան ժամանակ աշխատում եմ, ներգրավենք այն ներդրումային ներուժը, որ ունի Սփյուռքը, եւ մի քանի տարվա մեջ Հայաստանը շինենք ֆենոմեն։ Ցանկացած հայ սա հասկանում է, ցանկացած հայ գիտի, որ եթե մենք մեր մասնատված այս ռեժիմին վերջ տանք, իրար դեմ պայքարելու փոխարեն բոլորով միասին թշնամու դեմ պայքարենք, եւ մեր անհատներին ոչ թե քարկոծենք, այլ երկրպագենք, հիվանդություն է ազգային, ում անունը տալիս ես քարկոծում են, նույնիսկ վեհապարին, որ դնեք ազատ քննարկման, ինչ ասեք կլսեք, ամենավերջի կեղտոտ թուրքի կողմից, թուրքերի կողմից հնարված, ինչ ասես, նույնիսկ բազմակնություն, նույնիսկ չգիտեմ ինչ, խայտարակություն է, սարսափելի է, մեր անհատներին պետք է հարգենք, որտեղ իրենք շատ մեծ են, հայ ուժը ցավոք իր անհատականության մեջ է, բայց եթե այդ անհատականությունները միավորվում են, ոչ մի ուժ մեզ չի կարող ծնկի բերել։ Այնպես որ օգտվելով եւս մի անգամ ձեր փայլուն մտքից, որ ես ինչ է անում արտերկրի հայությունը, մտորումների մեջ է, հա, ծանր։ Այո, մենք ոտքի կկանգնացնենք, կմիավորենք եւ ձեր հետ միասին կհասնենք նրան, որ հետո բոլորը կասեն, որ այս սա ճիշտ ուղի էր։ Կոչ միավորվել եւ սկսել սատանայի դեմ պայքար մեր ազգի միավորման շուրջ հզոր շարժում շնորհակալություն եւ ցտեսություն Շնորհակալ եմ պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ, որ նաև դուք ստանձնեցիք եւ վստահ եմ, որ դուք այնքան ակտիվ քաղաքական, հասարակական գործիչ եք եւ հայրենասեր մարդ եք, ով կհասնի այդ համախմբման կարևոր գործընթացին։ Իսկ ինձ մնում է վերհիշեցնել իմ հեռուստադիտողներին, որ տեսակապով ես զրուցում եի Եվրոպայի հայկական միությունների ֆորումի նախագահ դոկտոր Աշոտ Գրիգորյանն էր իմ հյուրը։ Լավ եղեք, այս ձևաչափով մենք կհանդիպենք։ Ցտեսություն։